Եթերում է Պիկենտրոն դրատական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հանդիպել է ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի երկարաժամկետ դիտորդական առաքելության ղեկավար Ռադմիլա Շեկերինսկայի հետ։ Հանդիպման մանրամասներին է անդրադառնում Իվետ Ատոնոյանը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի երկարաժամկետ դիտորդական առաքելության ղեկավար Ռադմիլա Շեկերինսկայի հետ հանդիպմանը մասնակցում են նաև ԲՀԿ համամասնական ցուցակի առաջին հորիզոնականներում գտնվող քաղաքական գործիչները։ Ներկայացնելով դիտորդական առաքելության հիմնական ուղղությունները, Ռադմիլա Շեկերինսկան նշում է, որ ԵԱՀԿ ԺՄԳ առաքելությունը Երևանում բաղկացած կլինի 13 միջազգային փորձագետներից և 24 երկարաժամկետ դիտորդներից, ինչպես նաև 250 կարճաժամկետ դիտորդներից, որոնք ընտրությունների մեկնարկից մի քանի օր առաջ կժամանեն Հայաստան դիտարկելու ընտրությունների ընթացքը և քվեների հաշվարկման գործընթացը։ Շատ շնորհակալ եմ այս հանդիպման հնարավորության համար։ Խորհրդարանական ընտրություններին ընդառաջ մենք հանդիպում ենք բոլոր այն խոշոր քաղաքական կուսակցությունների հետ, ովքեր առանցքային մասնակցություն են ունենալու ընտրությունների ժամանակ։ ԵԱՀԿ անդամ պետությունները գտնում են, որ դիտորդական առաքելությունը բարձրացնում է ընտրությունների արդյունքների հանդեպ հանրության վստահության մակարդակը։ Մենք շահագրգռված ենք, որ Հայաստանում անցկացվեն անկողմնակալ ու անաչառ ընտրություններ, որը Հայաստանի ստանձնած պարտավորությունն է միջազգային հանրության առջև։ Այդ նպատակով մենք հանդիպում ենք կուսակցությունների, քաղաքացիական հասարակության կառույցների, ինչպես նաև ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ։ Ողջունելով ԵԱՀԿ ԺՀՄԳ-ի երկարաժամկետ դիտորդական առաքելության ղեկավարին, ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը ընդգծեց, որ իրենք ևս առաջին հերթին շահագրգռված են մեր երկրում բաց, թափանցիկ և արդար ընտրություններ անցկացնել։ ԲՀԿ-ն այս նպատակին հասնելու համար պատրաստ է համագործակցել բոլոր այն քաղաքական ուժերի հետ, որոնց համար ևս անկողմնական ընտրությունների անցկացումն առաջնային է, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Մենք այսօր պատրաստակամ ենք կազմակերպված մասնակցելու խորհրդանական ընտրություններին, մենք պատրաստակամ ենք համագործակցելու այն քաղաքական ուժերին, ովքեր կողմնակից են պաշտպանելու բաց արդար թափանցիկ ընտրությունների համար։ Մեր բոլորի ինտիմագիստների ցանկությունը արդար թափանցիկ ընտրություն, ժողովրդը ումը ինչ չափով վստահում է, տվյալ կուսակցության այդքանով պարտավորություն է վերցնում իր վրա կարգավորը տվյալ պրոբլեմներն ու խնդիրները։ Առաքելության ղեկավարը տեղեկացրեց, որ Հայաստանի առաջիկա ընտրություններին ներկա կլինեն նաև դիտորդական պատվիրակություններ ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովից, Եվրախորհրդարանից և Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովից։ Դիտորդական առաքելությանը մաղթելով արդյունավետ աշխատանք մեր երկրում, Գագիկ Ծառուկյանը հանդիպման ավարտին վերահաստատեց ԲՀԿ պատրաստակամությունը իրենց իրավասությունների շրջանակներում օժանդակելու առաքելության աշխատանքներին։ Իվետ Ատոնոյան, Աշոտ Համբարձումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Շարունակում ենք թողարկումը։ Վաշինգտոնը ցանկանում է, որպեսզի Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակվի։ Մենք վճռականորեն աջակցում ենք Թուրքիայի և Հայաստանի միջև երկկողմ հարաբերությունների կարգավորմանը միտված ջանքերին։ Տվյալ հարցը Հայաստանի և Թուրքիայի գերագույն ղեկավարության հետ մեր երկխոսության կարևոր բաղադրիչն է։ Վաշինգտոնում կայացած երեկվա ճեպազրույցի ժամանակ հայտարարել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի ներկայացուցիչ Մարկ Թոները։ Նա դժվարացել է պատասխանել հայ-թուրքական հարաբերություններին, հայոց ցեղասպանությանը և քրիստոնեական եկեղեցներին առնչվող հարցերը Թուրքիա կատարելի կայցի ընթացքում պետք արտուղար Հիլարի Քլինտոնի կողմից կբարձրաձայնվեն արդյոք թե ոչ։ Իրանի միջուկային ծրագրից բխող խնդիրների և իսրայելա-ադրբեջանական համագործակցությունից ածանցվող Թեհրանի նյարդայնության պատճառով վերջին փուլում նկատելիորեն բացառացել են Թեհրանի և Բաքվի հարաբերությունները։ Կոշտ հայտարարությունները և լրտեսական սկանդալները հաջորդում են միմյանց։ Կանդրադառնա արդյոք Հայաստանի վրա Բաքվի և Թեհրանի միջև հարաբերությունների բացառացումը։ Այս մասին են խոսում հայ քաղաքագետները։ Չնայած Բաքվի հավաստիացումներին առայն, որ նրա համագործակցությունը Արևմուտքի և Իսրայելի հետ ուղված չէ Իրանի դեմ, Բաքվի կողմից ձեռնարկվող իրական գործողությունները հակառակն են վկայում։ Այդ մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է ադրբեջանագետ Սարգիս Սասատրյանը։ Ադրբեջանը նրա հավաստմամբ Իրանի դեմ իրագործվող լրտեսական գործողությունների ամենաիսկական հենակետի է վերածվել։ Իսրայելը հստակ ուժեղացնում է իր դիրքերը և Ադրբեջանում, և Ադրբեջանը վերջինիս համար ուղղակի վերածվում է մի պլացդարմի, որտեղից Իսրայելը և արևմտյան միջակայքի ծառայություններ կարողանում են հետևել Իրանին։ Փորձագետն այն համոզմանն է, որ Բաքվի և Թեհրանի միջև առաջացած տարաձայնություններից մեծապես կարող է շահել Հայաստանը։ Հայաստանը կարող է հստակ օգտվել այս իրավիճակից, այն իմաստով, որ պետք է այս առիթը օգտագործել և շարունակել խորացնել հարաբերությունները Իրանի հետ։ Իրանագետ Արմեն Իսրայելյանն իր հերթին նշում է, որ Իրանում որոշ շրջանակներ փորձում են ճնշում գործադրել Ադրբեջանի վրա, խաղարկելով Ղարաբաղյան հակամարտության և մահմեդական եղբայրության խաղակարտերը։ Սակայն պաշտոնական Թեհրանի մոտեցումը Ղարաբաղյան հիմնահարցի հանդեպ այլ է։ Զուգահեռաբար հաճախադեպ են դառնում Ադրբեջանի, պատմականորեն Իրանի գերակայության տակ գտնված տարածք լինելու մասին իրանական կողմի հայտարարությունները։ Վերջին շրջանում Հայաստանում Իրանի դեսպանը մի քանի անգամ
հայտարարեց, որ Իրանը Իրանի համար անընդունելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը կրոնական երանգավորում տալ։ Վերջերս Երևանի պետական համալսարանում Հայաստանում Իրանի դեսպանը եւս անդրադառնալով այս խնդրին նշեց, որ մինչեւ 1918 թվականը Ադրբեջան անունով պետություն չի եղել։ Փորձագետների հավաստմամբ, չնայած երկու երկրների միջև արկա լարվածությանը, Իրանի դեմ հնարավոր ռազմական գործողությունների դեպքում Ադրբեջանը գոնե սկզբնական փուլում զերծ կմնա դրանց աջակցելուց։ Բաքուն հստակ գիտակցում է, որ Իրանի դեմ ակտիվ ռազմական գործողությունների համար իր տարածքը տրամադրելով Թեհրանի համար կարող է վերածվել ամենաիսկական թիրախի։ Արդեն երրորդ օրն է, ինչ Արեմտյան լրատվամիջոցները հեղեղված են գլուխ կոտրու քիշեցնող հոդվածներով, դրանցում գերակայողը բոլորին հետաքրքրող հարցն է. Որքանով է հավաստի Իրանին հարվածելու նկատառումներով Իսրայելի կողմից Ադրբեջանի տարածքում ռազմական օթանավակայան գնելու տեղեկությունը։ Foreign Policy հեղինակավոր ամերիկյան հանդեսը մարտի 28-ին վերլուծական էր հրապարակել, որը հղումանելով ամնի վարչակազմից Իրանունը հրապարակել չկամեցած պաշտոնյայի մեջ բերել էր բառացիորեն հետևյալը. Իսրայելցիները օթակայան են գնել, եւ այդ օթակայանը կոչվում է Ադրբեջան։ Մեջբերման վերջ։ Արեմտյան մամուլում վերլուծությունների հիմնական առանցքը սա է. Արդյոք ԱՄՆ-ը պարզապես կողազերծել է Իսրայել-Ադրբեջան գաղտնի դաշինքն Իրանի դեմ։ Ադրբեջանական թերթերը ժխտում են գործարքը, պնդելով անգամ, թե Իրանի խաթեր Ադրբեջանը նույնիսկ դեսպանատուն չունի Իսրայելում։ Իսրայելի թերթերը հիմնականում փոխանցում են, թե Ադրբեջանը հերքում է որոթակայան է տրամադրել Իսրայելին, կամ արդյոք նման արտահոսք թողնելով Օբամայի վարչակազմը սաբոտաժի չընթարկեց Իսրայելի հարվածն Իրանին։ Որոշ փորձագետների կարծիքով կարող է եւ Իսրայելը դա շատ է ուզում, սակայն արդյոք Բաքուն դրան կգնա, երբ նրա վնասը դրանից ավելի մեծ է լինելու, քան օգուտը։ Վելուցաբանները հիշեցնում են նաև, որ Ադրբեջանի տնտեսությունը իր նավթի ապահով տարածման համար տարածաշրջանային կայունության կարիքն ունի։ Մյուս կողմից գաղտնիք չէ, Իսրայելն Ադրբեջանից նավթ է գնում, վերջինս նրանից ռազմական տեխնիկա։ Անցյալ ամիս Իսրայելը հաստատել էր, որ Ադրբեջանին մոտ 1 միլիարդ 600 միլիոն դոլարի անօթաչու թռչող եւ հակաօթային հրթիռային սարքեր է վաճառել։ Ադրբեջանի հարցով իսրայելցի փորձագետ Բրենդա Շաֆերը խիստ անհավանական է համարել, թե այդ գործարքներն Իրանի դեմ են։ Նրա կարծիքով Իսրայելից ռազմատեխնիկա գնելը Ադրբեջանի համար ավելի շատ Հայաստանին ուղված ուժի ցուցադրություն է։ Մի նկատառում, բոլորը հիմնականում վերլուծում են, թե ռազմական օթակայան տրամադրելը որքանով կարող էր ձեռնտու չէ լինել Ադրբեջանի համար եւ թե որքան անհավանական է տեղեկատվությունը։ Իսկ եթե հակառակը, խնդրեմ, ըստ Wikileaks-ով արտահոսած 2009 թվականի նամակի, նախագահ Իլհամ Ալիևն Իսրայելի հետ Ադրբեջանի հարաբերությունները համեմատում է այսբերգի հետ, որի միայն 1/10-րդն է երևում մակերևույթին։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Ձեզ ներկայացվող հաջորդ տեսանյութը աշխարհի ճակատագիրը որոշողների մարդկային թուլությունների մասին է։ Գերտերությունների ղեկավարները տարատեսակ զրույցների ընթացքում հաճախ են թույլ տալիս համաշխարհային սկանդալների պատճառ հանդիսացող սխալներ։ Ճանջատված միկրոֆոնների շնորհիվ աշխարհի սեփականությունը դարձած նմանատիպ մի քանի դեպքերի է անդրադառնում, իմ գործընկեր Նարի Հոխիկյանը։ Պաշտոնական հանդիպումների արարողակարգային մաս ճեպազրույց լրագրողների համար, հետո միայն առանձնազրույց եւ բանակցություն փակ դռների հետևում։ Սրանք նաեւ մեր երկրում ավանդույթ դարձած իրողություններ են, երբ հանդիպում են երկու պետության բարձրագույն ղեկավարները։ Երկու գերտերության այդպիսի ղեկավարների հանդիպումներից վերջինն էլ օրերս դարձավ քննարկումների թիվ 1 թեմա։ Հենց վերջին ես կփոխանցեմ Վլադիմիրին արտահայտությունն էլ պատճառ դարձավ, որ քննադատները Մեդվեդևին մեղադրեն էթիկայի կանոնները խախտելու համար։ Թե ինչ մանրամասներ փոխանցեց Ռուսաստանի դեռևս գործող նախագահը ընտրված նախագահին, չբացահայտվեց, բայց Վլադիմիր Պուտինը եւս զերծ չի մնացել դավադիր միկրոֆոններից։ 2006-ին Իսրայելի այն ժամանակվա վարչապետ Էհուդ Օլմերտի հետ հանդիպմանը Ռուսաստանի նախագահը կատակել էր Իսրայելի նախկին նախագահ Մոշե Կացավի մասին։ Բարևեք ձեր նախագահին, նա հզոր տղամարդ է, բռնաբարել 10 կնոջ, երբեք չի սпасում, մենք նրան նախանձում ենք։ Մոշե Կացավի մեղքը հաստատվեց միայն 2011-ի տարեվերջին, սակայն ոչ 10 այլ 2 բռնաբարության համար։ Պուտինի նախանձը շարժած հրեագործիչը դատապարտվեց 7 տարվա ազատազրկման։ Իսրայելցի մեկ այլ պաշտոնյայի մասին կրկին սկանդալային խոսակցություն ունեցան արդեն Միացյալ Նահանգների ու Ֆրանսիայի ղեկավարները։ G20-ի վերջին գագաթաժողովի ժամանակ Նիկոլա Սարկոզին ստախոս անվանեց Բենյամին Նեթանյահուին։ Այդ մարդը շատ ստեր է ասում, ես ուղղակի տանել չեմ կարողանում նրան։ Դու նրան չես հանդուրժում, իսկ ես ստիպված եմ նրա հետ ամեն օր գործ ունենալ։
Համաշխարհային առաջնորդների թերևս ամենասկանդալային կատակը 1984-ին Միացյալ Նահանգների ու ԽՍՀՄ-ի միջև սկսվող խոշորացավալ պատերազմն էր։ Պատճառը Ռոնալդ Ռեյգանի ճակատագրական ռադիոուղերձն էր։ Նախագահը որոշել էր զվարճացնել եթերի պատրաստվող լրագրողներին, առանց իմանալու, որ ինքն արդեն եթերում է։ I'm pleased to tell you today that I've signed legislation. Իմ ամերիկացի բարեկամներ, ես ուզում եմ այսօր ձեզ հայտնել, որ հրաման եմ ստորագրել Ռուսաստանն ընդմիշտ օրենքից դուրս համարելու մասին։ Մենք Ռուսաստանի ռմբակոծությունը կսկսենք 5 րոպեից։ 5 րոպե էլ չանցած սովետական ամբողջ զորքը մարտական պատրաստվածության ամենաբարձր աստիճանի էր։ Հրամայվել էր նախահարձակ լինել թույլ չտալու համար ԽՍՀՄ տարածքների ռմբակոծումը։ Ռոնալդ Ռեյգանին 3-րդ աշխարհամարտից փրկեց հրապարակային ներողությունը։ Անհաջող կատակին հաջորդեց նաև Միացյալ Նահանգների ղեկավարի այցը Կրեմլ՝ միջպետական լարվածությունը թույլատնելու համար։ Նախագահների գաղտնիքները հրապարակային դառնալու ճակատագրական դեպքեր եղել են նաև այլ իրավիճակներում։ Դրանց մասին սակայն կխոսենք այլ ձևաչափում։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։ ՀՀԿ համամասնական ցուցակում ընդգրկված են անձինք, որոնք ղեկավարում են անկախ կառույցներ։ Վերջիներս ի պաշտոն է կոչված են հավասար մրցակցային պայմաններ ապահովել կամ էլ հետևել քաղցարայուղի ինստիտուտի կայացմանը։ Ինչպես է բացատրվում, ասենք քաղցարայության խորհրդի նախագահ Մանվել Բադալյանի և տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանի ներկայությունը ՀՀԿ պատգամավորության թեկնածուների ցանկում։ Այս և այլ հարցերի պատասխանը փորձել գտնել Նաիրա Պողոսյանը։ Յուրաքանչյուր պաշտոնատար անձ պիտի պետական շինարարության հրամայականը վերդասի իր նեղ անձնական, խմբակային, կուսակցական ցանկացած տիպի շահերից։ Մանվել Բադալյանը հայտնի էր կուսակցականացման հանդեպ անհանդուրժողական վերաբերմունքով, սակայն կուսակցականացվելու ուղտի դրանն էլ է չոքել։ Նա թեպետ դեռևս պահպանել է անկուսակցականի կարգավիճակը, սակայն պատգամավորության թեկնածուների շարքում գրավում է ՀՀԿ համամասնական ցուցակի 83-րդ տեղը։ Փորձեցինք ճշտել, թե որքանով է արդարացված, որ անկախ կառույցի ղեկավարը, ով բազմիցս նշել է, որ քաղցարայողը ընդհանրապես չպետք է կուսակցական լինի, այսօր ինքն է Հայաստանի Հանրապետական կուսակցության ցուցակով ընտրությունների գնում։ Պարզվեց, Մամել Բադալյանն արձակուրդում է եւ այս պահին Երևանում չի գտնվում։ Ուստի ներկայացնում ենք նրա հետ հեռախոսազրույցը։ Երկու սակսականացումը այնքան էլ չի իմ կողմից հեռախոսվում, այնքան էլ համաձայն չեմ այդ երևույթի հետ, ինչպես նարկելում այժմ էլ հիմա։ Կոնկրետ իմ դեպքում համամասնական ցուցակում լինելու առումով ես էլ որպես քաղաքացի ունեմ իմ եւ քաղաքացիական եւ քաղաքական դիրքորոշումը։ Ի տարբերություն քաղցարայության խորհրդի նախագահի, ով փորձում է առերևույթ որոշակի քաղաքական անկախություն պահպանել, մեկ այլ կառույցի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը շեշտում է, որ ինքը ՀՀԿ անդամ է եղել շատ ավելի վաղ, քան սկսել է ղեկավարել այս հանձնաժողովը։ Նահարազատ կուսակցության համամասնական ցուցակում Մամվել Բադալյանից փոքրինչ առաջ է, 79-րդ տեղում է։ Ի պաշտոն է բարեխիղճ մրցակցություն ապահովելու կոչված ղեկավարի կուսակցական ցուցակում հայտնվելը որքան էլ հակասական, նրա տեսանկյունից բացածրելի է։ Օրենսդրությամբ որևէ սահմանափակում չկա, որը թույլ չեր տա դառնալ հանձնաժողովի նախագահ։ Հանրապետական կուսակցության ղեկավարությունը նպատակարմար է գտել, որ ես ընդգրկվեմ հանրապետական կուսակցության համամասնական ցուցակներում եւ բնականաբար օրենքով սահմանված կարգով ընտրական քարոզարշավի ընթացքում իմ պաշտոնական պարտականությունների իրականացմամբ չեմ զբաղվելու։ Արտակ Շաբոյանը նույնպես արձակուրդ էր գնում։ Նա ևս մեզ հավաստիացրեց, որ ընտրության հարցում իր ենթականների վրա որևէ ճնշում չի եղել եւ չի լինելու։ Չնայած դրան, նկատի ունենալով ՀՀԿ համամասնական ցուցակը պարզ է դառնում, ուղղորդումներն ակնհայտ են անկախ բացատրություններից։ Դրանից էլ ակամա ակնհայտ է դառնում, որ հակառակ կարգախոսին որքան էլ հավատանք միևնույնն է չեն փոխելու։ Նաիրա Պողոսյան, Հովհանես Չապարյան, Էպիկենտրոն։ Թույլ մարդկանց ձեռագիր և ապատեղեկատվություն, այսպես են ՀՀԿ քաղխորհրդի անդամներ Վահան Բաբայանը և Տիգրան Ուրիխանյանը մեկնաբանել օրերս որոշ լրատվամիջոցներում տեղ գտած տեղեկատվությունը, համաձայն որի իրենք առաջիկայում ինքնաբացարկ են ներկայացնելու։ Հիշեցնենք, որ վերջիներս ընդգրկված են ՀՀԿ համամասնական ցուցակում։ Ստերի Սարդոստայն, որից պետք է դուրս գալ։ Իր և Վահան Բաբայանի վերաբերյալ հրապարակված տեղեկատվության վերաբերյալ ՀՀԿ քաղխորհրդի անդամ Տիգրան Ուրիխանյանի դիտարկումն է։ Ու մեծերնտու տարածել տեղեկատվություն, թե իբր իրենք շուտով ինքնաբացարկի մասին են հայտարարելու։ Դա հարցի երկրորդ կողմն է, սակայն լուրջ քաղաքական ուժերի այս ամենի հետևում նրանք չեն տեսնում։ Ես ուժեր այդտեղ չեմ տեսնում, ես այդտեղ տեսնում եմ թույլ մարդկանց, ովքեր վախենում են մրցակցությունից։ Այսպես կոչված ինքնաբացարկի թեման, որը գոյություն չունեցող հարցեր եւ
այսօր ոնցորթե մամուլում քննարկվող առարկա դարձավ, որը կրկնում եմ ապա տեղեկատվության արդյունք էր։ Ավելին, ԲՀԿ համամասնական ցուցակի 30% հենց երիտասարդներն են զբաղեցնում, որոնք էլ պատրաստվում են խորհրդարան թարմ շունչ ու գաղափարներ բերել։ Այդ օպտիմիզմը, որի մասին խոսում էի, մենք տանելու ենք մեր այդ խորհրդարան, որպեսզի իրոք մեր սերնդի մոտ, մեր ժողովրդի մոտ, մեր հասարակության մոտ այդ հույսը, որը կա Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ, իրոք իրականանա եւ մարդիկ միավորված հավատալով, հասկանալով, որ ապագան մերն է եւ ապագան նոր սերնդին է։ Ընտրությունների ժամանակ մեր երիտասարդությունը մեր կողքին կանգնած լինի Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի գլխավորությամբ։ ԲՀԿ շնորհիվ իր առաջնորդի ունի բացառիկ վարկանի շուպատահական չէ, որ ժողովուրդն առաջին տեղն է տալիս նրանց, ասում է Տիգրան Ուրիխանյանը, ուշադրություն դարձնելով կուսակցության համամասնական ցուցակի կազմման սկզբունքին։ Մեր ցուցակը որակապես տարբերվում է մնացած բոլորից։ Բոլոր այլ քաղաքական ուժերին, այդ թվում կոալիցիոն քաղաքական ուժերին, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այլ ընտրանք է ընդհանրապես քաղաքական կազմակերպությունների հանդեպ կարծրացած, ձևավորված հանրային ընկալմանը։ ԲՀԿ-ն ունի իր ծրագիրը, ԲՀԿ-ն ուզում է իրականացնել բարեփոխումներ եւ ակնհայտորեն իրականացնելու է շատ կարճաժամկետ ընթացքում, որպեսզի յուրաքանչյուր հայաստանցի զգա որակական փոփոխություն իր կյանքում։ Եվ սա է պատճառը, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը միայնակ մասնակցելով ընտրություններին պարոն Ծառուկյանի գլխավորությամբ համախմբել է մեր հասարակության հիմնական բոլոր շերտերին, որոնք այսօր ցանկանում են այդ փոփոխությունները տեսնել։ Խորհրդարանական ընտրությունները սարերի հետևում չեն։ Այդ որակական փոփոխությունները ժողովուրդն ինքը շատ շուտով կզգա, ամփոփում են բանախոսները։ Քրիստինե Սուկեսյան, Աշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Տնտեսական նորություններ։ Անսահման գույքի բնագավառում գործող աշխարհի խոշոր ներդրողների համար առավել գրավիչ շուկան Լոնդոնն է։ Հարցվածների 37%-ը առավել նպատակահարմար է գտնում իր բիզնեսը զարգացնել հենց Անգլիայի սրտում։ Մարտ ամսին անցկացված հարցմանը մասնակցել են 340 խոշոր ներդրողներ։ Այս ցուցակում երկրորդ տեղը զբաղեցրել է Վարշավան, իսկ Սիրահարների քաղաք համարվող Փարիզը 9% ցուցանիշով եզրափակում է լավագույն եռյակը։ Yahoo ընկերությունը հաջորդ շաբաթվանից սկսելու է աշխատանքից հեռացնել ավելի քան 1000 աշխատակցի։ 2012 թվականի հունվարի տվյալներով ընկերությունում աշխատում են շուրջ 14000 աշխատակիցներ։ Անցյալ տարվանից ճգնաժամում հայտնված ընկերությունը արդյունավետ ռազմավարության իրականացման կարիք ունի, ինչի շնորհիվ կկարողանա փակել իր բիզնեսը։ Ընկերության նախագահ Սքոթ Թոմսոնը փորձելու է բարձրացնել մրցունակության աստիճանը, ինչը թույլ կտա ընկերությանը նոր հովանավորներ գտնել։ Իսկ մինչ այդ Yahoo-ն ստիպած է հրաժարվել իր աշխատակիցների մի մասի ծառայությունից։ Բրինձ նավթի փոխարեն։ Ուրուգվայը ցանկանում է բրինձ ներկրել Իրան վերջինիս առաջարկած նավթի փոխարեն։ Ժամանակին Իրանը հանդիսանում էր ուրուգվայական բրինձի խոշոր ներկրողը, սակայն Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների կողմից կիրառված պատժամիջոցները Իրանին կանգնեցրել են ֆինանսական լուրջ խնդրի առաջ։ Այդ ամենը հաշվի առնելով Ուրուգվայի գյուղնախարարությունը համաձայն է Իրան առաքել բրինձ, եթե փոխարենը ստանա իրանական նավթի համապատասխան պաշար։ Գերմանիայի Դաշնային բանկը դադարեցրել է եվրոպական երկրներից 3-ի՝ Հունաստանի, Իրլանդիայի, Պորտուգալիայի պարտատոմսերը որպես գրավ ընդունելու գործընթացը։ Այսպիսով Բունդեսբանկը դարձավ Եվրոպայի առաջին կենտրոնական բանկը, որը հրաժարվում է այդ գործընթացից։ Ներկապահին գրավի տեսքով Գերմանական բանկի մոտ է գտնվում վերոնշյալ երկրների պարտատոմսերի մի մասը, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 500 միլիոն եվրո։ Բանկի նման քայլը վկայում է այն մասին, որ վերջինս ռիսկային է դիտարկում պարտատոմսերի հետագա ընդունումը։ Տարածաշրջանային եւ միջազգային նորություններ։ Այսօր 4.1-տասնորդական մագնիտուտով երկրաշարժը գրանցվել Վան քաղաքի մերձակայքում։ Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայության տվյալներով երկրաշարժի հիպոկենտրոնը գտնվել է 5 կիլոմետր խորության վրա։ Տուժածների եւ ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Մոսկվայի իր բնակարանում մահացածը հայտնաբերվել 1989-ից 91 թվականներին Խորհրդային ազգային անվտանգության կոմիտեի արտաքին հետախուզության բաժինի ղեկավարած Լեոնիդ Շչերբաշինը։ Վերջինս իր զբաղեցրած պաշտոնից ազատվել էր հայտնի փուչից հետո։ Ռուսաստանի Դաշնության իրավապահները ամենահավանական են դիտարկում ինքնասպանության վարկածը։ Նրա կողքին հայտնաբերվել է պաշտոնաթողությունից հետո նվեր ստացած զենքը եւ երկտող ինքնասպանության մտադրության մասին։ Շչերբաշինը, որպես լրտես, ծառայել էր Պակիստանում, Հնդկաստանում եւ Իրանում։
Սիրիայի նախագահ Բաշար Ասադը պետք է զինադադարի անհապաղ հրաման արձակի վերջնաժամկետը հենց հիմա է։ ՄԱԿ-ի և Արաբական լիգայի գլխավոր բանագնաց Քոֆի Անանի անունից լրագրողներին երեք ուշ երեկոյան Ժնևում ասել է նրա խոսնակներից մեկը։ Նա նաև փոխանցել է, որ Ասադը չպետք է սպասի, որ ընդդիմությունը առաջինը դիմի այդ քայլին։ Այսօր ավելի ուշ Դամասկոսը հայտարարել է, որ մոտ 1 տարի տևած բռնի պայքարը նախագահ Ասադին տապալելու համար ավարտված է, սակայն իր ուժերը դուրս չի բերի անհանգիստ քաղաքներից, քանի դեռ չի կնքվել ՄԱԿ-ի կողմից առաջարկած խաղաղության համաձայնությունը։ Գիրակի օրը Միանմարում տեղի ունենալիք խորհրդանական ընտրությունների նախորդին կահավորվում են ընտրական տեղամասերը։ Սա վերջին 50 տարիների ընթացքում Միանմարում անցկացված թվով 3-րդ ընտրությունն է լինելու։ Եթե դրանք արդար և թափանցիկ անցնեն, Միացյալ Նահանգները կվերացնի այս երկրի հանդեպ սահմանած մի շարք պատժամիջոցներ՝ ներառյալ վիզային սահմանափակումները և բանկային հաշիվների սառեցումը։ Իսկ Միացյալ Նահանգների գրեթե բոլոր նահանգներում այս օրերին մարդիկ հերթ են կանգնում մեգա միլիոններ վիճակախաղի 1 դոլարանոց տոմս գնելու համար։ Ջեքփոթի գումարը, որը Ատլանտայում խաղարկվելու է այս գիշեր, հասել է երբևէ աշխարհում չլսված և չտեսնված 640 միլիոն դոլարի։ Մեծ հերթ էր գոյացել Կալիֆոռնիա նահանգում գտնվող ոգելից խմիչքների խանութներից մեկում, որտեղից գնված վիճակախաղի տոմսերը նախկինում մի քանի անգամ շահել էին։ Իսկ արդեն գիշերվա ընթացքում խաղարկությունից եկած տեղեկատվությունը այնպիսին է. Այո, վաճառվել է վիճակախաղի այնպիսի թվերով տոմս, որը շահել է ամբողջը, և այդ տոմսը գնվել է Մերիլենդ նահանգի Բալթիմոր մարզում։ Հայաստանի Հանրապետության տարածքում ավելի ստույգ միջպետական մայրուղիներում և Երևանի 80 խաչմերուկներում մինչև 2017 թվականը նախատեսված է տեղադրել ընդհանուր առմամբ 195 արագաչափ սարք, ընդ որում 30-35 տեղատեսախցիկ տեղադրվելու է մինչև այս տարեվերջ, որից միայն 10-ից 12-ը Երևանում։ Ամեն ինչ արվում է երթևեկությունը ավելի ապահով դարձնելու համար։ Հավաստիացնում է ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ Արման Չիլինգարյանը։ Այս համատեքստում տրանսպորտային միջոցների այն սեփականատերերը, որոնց մեքենաները մինչ օրս վարում են այլանձինք, պետք է շտապեն իրավաբանորեն ճիշտ ձևակերպում տալ իրենց տրանսպորտային միջոցների հետ կապված գործարքներին։ Եթե վաճառել եք ձեր ավտոմեքենան, բայց գործարքին իրավաբանական ձևակերպում չեք տվել, աճապարեք։ Եթե ձեր նախկին տրանսպորտային միջոցի նոր սեփականատերը խախտել է երթևեկության կանոնները ու այն ֆիքսվել է տեսախցիկի կողմից, ապա պատրաստվեք տուգանք վճարելուն, քանի որ տուգանքի մասին ծանոթագիրը ձեր հասցեով է ճանապարհվելու։ Նման դեպքերում տուգանվում է ոչ թե վարորդը, այլ մեքենայի սեփականատերը։ Միշտ չէ, որ դրանք նույն մարդիկ են լինում։ Առաջինը, ինչ ձեզանից պահանջվում է, տրանսպորտային միջոցի հետ կապված փաստաթղթային ճիշտ ձևակերպմամբ զբաղվելն է։ Երկրորդը, մեքենայի նոր տիրոջ հետ ճանապարհային ոստիկանություն ճանապարհվելը։ Ճանապարհային ոստիկանություն դիմում է ներկայացնում սեփականատերը, նշելով վարող անձի տվյալները, անձնագրային, այսինքն անուն, ազգանուն, հայրենուն, նաև բնակության վայրի հասցեն, ինչպես նաև այդ վարող անձն է ներկայանում ճանապարհային ոստիկանություն սեփականատիրը չէ, տալով իր համաձայնությունը, որ տվյալ տրանսպորտային միջոցը վարվել է իր կողմից։ Այդ դեպքում կայացված որոշումը, որը նախապես կայացված էր սեփականատիրոջ անվամբ, փոխվում է։ Մեկ այլ իրավիճակ. Ավտոմեքենան վարող անձն այն գնել է, բայց չի շտապել գրանցել իր անունով։ Այստեղ տարբերակում կա մինչև 2010 թվականի հոկտեմբերի 16-ը և նշված ժամկետից հետո ձեռք բերված տրանսպորտային միջոցների համար։ 2010-ի հոկտեմբերի 16-ից սկսած տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփականության իրավունքը ենթակա է պետական գրանցման։ Եթե այն ձեռք է բերվել այս ժամկետից հետո և 15-օրյա ժամկետում չի գրանցվել ճանապարհային ոստիկանությունում, ապա այդ պայմանագրերն անվավեր են։ Իրավախախտման դեպքում պատասխանատվություն է կրում նախկին սեփականատերը։ Էական տարբերություն այն դեպքերի հետ կապված, եթե տրանսպորտային միջոցը ձեռք է բերվել մինչև 2010 թվականի հոկտեմբերի 16-ը, քանի որ ձեռք բերողը արդեն իսկ պայմանագիրը ստորագրելու պահից համարվում է տրանսպորտային միջոցի սեփականատեր։ Այն մարդկանց, ովքեր օտարել են իրենց տրանսպորտային միջոցները մինչև 2010 թվականի հոկտեմբերի 16-ը օտարական պայմանագրով, սակայն վարչական ակտը ստանում են իրենք, առաջարկում ենք ներկայանալ ճանապարհային ոստիկանություն, հրահասնել դիմում գցելով օտարման պայմանագրի պատճենը, որտեղ նշված է նաև ձեռք բերող անձի անձնագրային տվյալները։ Ճանապարհային ոստիկանները նաև բազմաթիվ դեպքերի են հանդիպում, երբ տրանսպորտային միջոցն օտարվել է առանց որևէ փաստաթղթի, վաճառողն ուղղակի վերցնում է գումարը և սրանով բավարարվում։ Այս դեպքերում տրանսպորտային միջոցի սեփականատեր մնում է հանդիսանում է այն անձ, ում անունով մինչև այժմ հաշվված է տրանսպորտային միջոցը։ Այսինքն պատասխանատվությունն էլ կրում է, այսպես ասած, նախկին սեփականատերը, և այս պարագայում ճանապարհային ոստիկանությունը չի կարող որևէ տարբերակ առաջարկել։ Ավտոմեքենայի նախկին տիրոջը մնում է ինքնուրույն գտնել փոխադրամիջոցի նոր սեփականատիրոջը և իրավաբանական ձևակերպում տալ գործարքին։ Հասմիկ Օհանյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։
Մաշտոցի այգում պայքարը գնալով թեժանում է։ Այսօր մտավորականներից կազմված ապամոնտաժողների խումբը փորձել է մոտենալ կրպակներին և անցնել վճռորոշ գործողությունների։ Սակայն, ինչպես հետո է պարզվել, ոստիկանական պատնեշը ավելի ուժեղ է գտնվել։ Թեմայի մասին առավել մանրամասն տեսանյութում։ Պատմության մեջ ցանկացած դեպք հասնում է լարվածության իր գագաթնակետին։ Բարեբախտաբար Մաշտոցի պուրակում այսօր այդ լարվածությունը չվերաճեց ոստիկանների և քաղաքացիների միջև բախման։ Արդեն քանի օր է, ինչ ակտիվիստները տարբեր աղբյուրներով տեղեկացնում էին, թե հենց այսօր են նախատեսել կրպակների ապամոնտաժումը։ Մտադրությանը քաջատեղյակ ոստիկաններն էլ պատրաստվել էին հավուր պատճաճի։ Նրանք կենթանի պատկազմած ամեն կերպ դիմադրում էին, որպեսզի քաղաքացիները չիրականացնեն ծրագրված գործողությունները։ Եթե դուք փորձեք ոստիկանական վերակարգեր անտեսեք և փորձեք մտնել վերակարգերից անցնեք, մենք բնականաբար չենք ունենա։ Ցանկացած բուտիկի մոտ 10 մետր տեղ բաց լինի, մենք մտնում ենք տարածքը, որովհետև դա չի պաշտպանում։ Այնուամենայնիվ, իրենց ապամոնտաժողների բրիգադ անվանող քաղաքացիները մի քանի անգամ փորձեցին մոտենալ կրպակներին և անցնել գործողությունների, սակայն ապարդյուն։ Ոստիկանները քաղաքացիներին հորդորում էին չդիմել անօրինական գործողությունների, իսկ քաղաքացիներն անդավաճան իրենց համոզմունքներին վճռական էին իրենց պահանջներում։ Որևէ հակաօրինական գործողություն կատարվի, ոստիկանությունը իր իրավասության սահմաններում կփորձի պահպանել հասարակական կարգն ու անվտանգությունը։ Պատրաստականություն կա կրել ցանկացած պատիժ, ցանկացած, որովհետև մենք կապացուցենք, որ իրանք սխալեն։ Նշենք, որ չնայած առկա լարվածությանը քաղաքացիներից և ոստիկաններից ոչ ոք դույսնից չտուժեց։ Քաղաքացիները հերթական անգամ նստացույց են հայտարարել, իսկ ոստիկանները համաձայն իրենց կոչմանը շարունակելու են հսկել հասարակական կարգը, մինչև խնդիրն իր լուծումը կգտնի վերին օղակներում։ Նարե Գրիգորյան, Հովանես Չապարյան, Էպիկենտրոն։ Այսօր պաշտոնից ազատվել են Հայաստանի ռազմական ոստիկանության պետ գնդապետ Արմեն Սահակյանը և պաշտպանության նախարարության կայազորի ռազմական ոստիկանության պետ Ռուբեն Ներսիսյանը։ Ըստ շրջանառվող լուրերի, վերջիններիս հեռացումը կապված է օրեր առաջ Երևանի կայազորի ռազմական ոստիկանության շենքում ժամկետային զինծառայողի հանդեպ կիրառված ծեծի հետ։ Նշվում է, որ զինվոր Արսեն Գրիգորյանին նախ դաժանաբար ծեծել են, ապա ծեծված վիճակում տանելով զորամաս արձակուրդ են ձևակերպել և ուղարկել Սևան։ Շրջանառվող լուրերի համաձայն զինվորին ծեծել են Երևանի կայազորի ռազմական ոստիկանության պետ Ռուբեն Ներսիսյանը, քրեական հետախուզության բաժանմունքի պետ Հարություն Ոփամյանը և քնչական բաժանմունքի հետաքնիչ Ավակյանը։ Նորությունների մասին կտեղեկացնենք լրացուցիչ։ Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ ներքին զորքերի իրամանատար գեներալ լեյտենանտ Գարեգին Գաբրելյանին ազատել են պաշտոնից և ուղարկել կադրերի ռեզերվ։ Այդ պաշտոնի նշանակվելու է զինված ուժերի 3-րդ բանակային կորպուսի իրամանատար գեներալ մայոր Լյովա Երանոսյանը, ում արդեն այսօր ազատել են զբաղեցրած պաշտոնից։ Մահմեդական աշխարհում ամենասիրված տոներից մեկը գարնանը նշվող Նոր տարին խորհրդանշող Նորվրուզ Բայրամն է։ Այն սկսվում է մարտի 21-ին և տևում է 13 օր։ Ամեն տարի այս ժամանակահատվածում Հայաստանը հեղեղվում է Իրանից եկած զբոսաշրջիկներով։ Իրանցիները նախընտրում են այս տոնը նշել Հայաստանում, քանի որ այստեղ կարող էին անել այն, ինչ արգելվում է Իրանում։ Օրինակ, էստրադային երաժշտություն լսել, ալկոհոլ օգտագործել։ Սակայն այս տարի նրանց հոսքը Հայաստան էապես կրճատվել է։ Փորձագետների դիտարկմամբ, եթե պետությունը համապատասխան քայլեր չձեռնարկի, հաջորդ տարի իրանց զբոսաշրջիկներին դիմելու ենք ըստի համեցեք կոչով։ Այս օրերը Իրանում ոչ աշխատանքային էին, Նովրուզ էր, Նոր տարին խորհրդանշող գարնան այս տոնը Իրանի քաղաքացիները նախընտրում են անցկացնել արտերկրում։ Մինչև անցած տարի Իրանի արտագնա տուրիզմի հիմնական երկրներն են եղել Թուրքիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Ադրբեջանը, Թայլանդը, Հայաստանը։ Իրանի քաղաքացիներին մեր երկիր բերող շարժառիթները շատ են։ Իրանում արգելված արտասահմանյան երկիչների Երևանյան համերգներ, վիզային հեշտացված ռեժիմ։ Սակայն չնայած վերոնշյալին, այս տարի մեր երկիրը հարևան զբոսաշրջիկների համար կարծես թե այնքան էլ գրավիչ չէր։ Պատճառները և օբյեկտիվ են, և սուբյեկտիվ։ Ազգային դրամը շատ է արժե զրկվել, դա մեկ պատճառ ունեցավ։ Երկրորդը, այս տարի Պարսկաստանի հյուսիսային մասերում էլ ձյուն շատ տեղաց, ճիշտ այդ օրերին անգամ ժամեր իրենց հյուսիսային մայրուղին փակվել էր։ Հենրիկ Տեր-Մարկոսյանի կարծիքով իրանցիներին ավելի շատ վախեցրել է հայաստանյան ճանապարհներով երթևեկելը։ Մեղրից հասի Երևան, ուղեղից ցնցում կստանաս։ Ով պետք է հարցերով զբաղվի։ Ահա որ ճամփա է։
Իրանցի զբոսաշրջիկներին անսարք ճանապարներով ընդունելը միակ սիրալ իր վերաբերմունքը չէր։ Նրանց հանդեպ մեր հաջորդ հյուրընկալ քայլը դրսևորվեց այս շրջանում հյուրանոցների ու վարձով տրվող բնակարանների գների անբնական աճով։ Մինչև Իրանի ժողովուրդը եկավ ստեր, այն պարտիրաներում, որտեղ նրանք հասկանում եք պետք է մնան, գինը բարձրացավ $300. Գործակալության տնօրեն Արլեն Դավուդյանի խոսքով հաշվի առնելով այս տարի իրանական դրամի արժեզրկումը իրենք բանակցություններ են տարել հյուրանոցների հետ, որպեսի վերջիններս իրենց պայմանները հարմարեցնեն շուկայի հետ, սակայն հյուրանոցները բավական է խիստ պայմաններ ունեին այս տարի, շատ կարծր, չկարողացինք այն քանակը, որ սպասվում էր ամեն տարի եւ աճ եւ այլն եւ այլն չունենանք։ Արդյունքում շահեց մեր հարևան երկիրը։ Իրանցի զբոսաշրջիկների ընդունման քանակով այս տարի Հայաստանը զիջեց Վրաստանին։ Մեր պատասխանատու կառույցները Պարսկաստանի շուկայի նկատմամբ անտարբերություն կա կամ ձեռները ծալած նստում են։ Ընդ որում մեր հարևան երկրները բավականին աշխուժ աշխատանք են տան։ Վրաստանը շաբաթվա մեջ գոնը 3 կամ 4 օր սերիալանոպ տիպ հաղորդում ունի, որը ներկայացնում է Պարսկաստանի հեռուստատեսությունը։ Արլեն Դավուդյանի խոսքով մեր երկիրը աչք է փակում 70 միլիոնանոց տուրիստների վրա։ Համերգի կազմակերպողները գիտեն բավականին լուրջ վնասներ են կրել, որ դրա հետևանքները ավելի ծանր կլինի, եթե այդ մարտիկ մյուս տարիներին չկազմակերպեն այդ համերգները, դա էլ լուրջ հարված կլինի։ Նշված խնդիրներին հանդիպելուց հետո Հայաստան այցելած իրանցի զբոսաշրջիկներն արդյոք կմտածեն մյուս անգամ ևս մեր երկիր այցելելու մասին։ Պարզվում է, կմտածեն։ I like the people of Armenia very much. Հայաստանը սիրո գեղեցկության երկիր է, հայերն էլ հանգիստ են ու խաղաղ։ Նույնիսկ ցանկանում եմ հաջորդ տարի գալ ընտանիքիս հետ ու այստեղ տոնել տարեդարձս։ Հայրը շատ բարի են, ձեր երկինն էլ գեղեցիկ է, ընդհանրապես ինձ այստեղ ամեն ինչ դուր է գալիս, կարողանում եմ ուրախ ժամանակ անցկացնել։ Իրանցի զբոսաշրջիկներն անկեղծ էին, թե ոչ, ցույց կտա հաջորդ տարվա մարտին նրանց այցելությունների քանակը, իսկ առայժմ նրանք լքում են մեր երկիրը ու կարծես թե երջանիկ դեմքով։ 2007 թվականի մարտ ամսի վերջին շաբաթը Ավստրալիայի Սիդնեյ քաղաքում մոտ 2 միլիոն մարդ մեկ ժամով անջատեցին իրենց լույսերը։ Ակցիան, որին այսուհետ միացան նաև այլ երկրներ, կոչվեց մոլորակի ժամ։ Այսպիսով ամեն տարի նույն ամսվա նույն օրը մոլորակի տարբեր երկրներում անջատվում են պետական շենքերի, փողոցների եւ հուշարձանների լույսերը։ Մոլորակի ժամ ակցիային արդեն 4-րդ տարին մասնակցում է նաև Հայաստանը։ Մանրամասնում է Մանե Եփրեմյանը։ Մոլորակը սկսում է մեր քաղաքից, մեր տնից, մեր բակից։ Ուրեմն այն պետք է պահպանել մշտապես, ոչ թե միայն այսօր, մոլորակի ժամ ակցիայի շրջանակներում։ 2007 թվականից ի վեր ամեն տարի մարտի վերջին շաբաթ օրը լույսերն անջատելը մոլորակի պահպանությանը միտված առաջին քայլն է միայն։ Այսօր 20:30-ից մինչև 21:30-ը Երևանը արդեն 4-րդ անգամ կմիանա նշված ակցիային, իսկ Վանաձորն ու Կապանը առաջին։ Ի դեպ, մոլորակի ժամվա գլխավոր նպատակն է ցույց տալ ողջ աշխարհին, որ եթե մարդկությունը միանում է մեկ գաղափարի շուրջ, բնապահ շուրջ, կարող է լուծել շատ հարցեր։ Տարեց տարի աճում է ակցիայի մասնակիցների թվականակը։ Օրինակ, նախորդ տարի նախաձեռնության հեղինակ բնության համաշխարհային հիմնադրամը գրանցել է։ Մասնակցել է ավելի քան 5200 քաղաք ողջ աշխարհում, 135 երկիր, 89 մայրաքաղաք եւ 1700 խորհրդանիշ հանդիսացող շենքեր եւ օբյեկտներ։ Բայց ինչպես բնապահպանության նախարարության մտնոլորտային պահպանության բաժնի պետն է տեղեկացնում, ակցիան նշանակալի բարիք չի բերում։ Սակայն Մարտիրոս Ծառոկյանը համոզված է, մարդկության համար սա իրենց վարքին ու ապրելակերպին անդրադառնալու լավ առիթ է։ Մտածել թե որքանով են ճիշտ իրենք կազմակերպում իրենց կյանքը եւ իրենց կենցաղը։ Նույն նախարարության մեկ այլ շրջակա միջավայրի պահպանության վարչության պետի համոզմամբ հնարավոր չէ միանշանակ ասել, թե ինչպես է լույսերի անջատումը նպաստում հանրապետության ջերմային կայանների աշխատանքին։ Երևանի ճեկը 130 գրամ գազ է օգտագործում, դրանից մոտավորապես արտանետում է 200 երևի, 250 գրամ CO2։ Այդ կալկուլացիայով դուք կարող եք ինչ-որ մի պատկերացում կազմել, թե ասենք թե մեկ լամպը անջատելուց կամ մի քանի լամպա անջատելուց ինչ մոտավորապես ինչ թիվ կարելի է ստանալ։ Այնուամենայնիվ երեկոյան Երևանում, Կապանում եւ Վանաձորում սպասեք փողոցների, շենքերի եւ հուշարձանների լուսավորության անջատմանը։ Ակցիային կարող են միանալ նաեւ հանրապետության մյուս քաղաքների բոլոր կամավորները։ Մանե Եփրեմյան, Հովհանես Քիրքչյան, Էպիկենտրոն։ Թղթային քնաթյուրների աշխարհի առաջնություն։ Տարիներ առաջ շատերի մոտ ծիծաղ հարուցած միտքը շուրջ 3 տարի է ինչ իրականության է կոչվել։
Երևանում տեղի է ունենում Red Bull Paper Wings մրցույթը, դպրոցական տարիների սիրելի զբաղմունքը ուսանողների համար համաշխարհային մրցույթին մասնակցելու առիթ է դարձել։ Թղթե ինքնաթիռների համաշխարհային մրցույթին մասնակցում են ուսանողներ 85 երկրից։ Հայաստանում ազգային նախընտրական փուլին մասնակցել է 300 ուսանող, միայն 30 են անցել եզրափակիչ։ Ժյուրին հաշվի առնում թռիչքի հեռավորությունը, տևողությունը և օդաչուական վարպետությունը։ Հաղթողը մեկնելու է Զալցբուրգ, Ավստրիա, ներկայացնելու Հայաստանը համաշխարհային եզրափակչում։ Այն կայանալու է մայիսի 4-ից 5-ը լեգենդար Անգարիոթում, ապակյա գմբեթի տակ, որտեղ պահվում են ավիացիայի և ավտոմեքենաշինության լեգենդար նմուշներ։ Մասնակցում եմ airtime մրցույթին, այսինքն օդում շատ պետք է մնա իմ ինքնաթիռը, դրա համար պատրաստում են LV տիպի ինքնաթիռ, որը 2006 թվականի ռեկորդակիր է դարձել ճապոնացու կողմից 28.6 վայրկյան օդում մնալով։ Պատրաստում են գնանք Ավստրիա 2009 թվին ժամանակ, այսինքն համալուցկով մոտավորապես հաղթող եմ ճանաչվել, 7 վայրկյան 28 դոլի սեկունդա, 83 երկրից, եթե չեմ սխալվում, անցնում են ֆինալ, որը որ անցնում է Զալցբուրգում, դե շատ թեժ էր, շատ հետաքրքիր էր։ Ծիծաղում ենք ամեն օր, բայց ծիծաղի պաշտոնական օրը նշում ենք տարին մեկ անգամ։ Վաղը ապրիլի 1-ն է, հումորի վարպետների առաջարկով եւ կառավարության 2006 թվականի հատուկ որոշմամբ հումորի եւ երկիծանքի պաշտոնական օրը։ Այս տարի նույնպես ապրիլ 1-յան տոնակատարությունը անցկացվելու է Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Անցած տարվա տոնակատարությունից հատկապես հիշարժան էր նախաձեռնող խմբի կողմից իրականացված ստորագրահավաքը նախագահի աշխատակազմում խեղ կատակի պաշտոն սահմանելու համար, որը տարին 1 կամ ամիսը 1 անգամ իրավունք կունենար ճշմարտությունը ներկայացնել նախագահին։ Այդ դեպքում հնարավոր է նաև, որ ապրիլի 1-ը ոչ աշխատանքային օր հայտարարվեր երկիծանքը և հումորը խթանելու նպատակով նաև երկիծանքի թանգարան ստեղծվեր։ Այս տարվա միջոցառումներից առանձնանում են երկիծանկարների հանրապետական ցուցահանդեսը նկարիչների միության ցուցասրահում, ծիծաղաշարժ լուսանկարների ցուցադրությունը Մոսկվա կինոթատրոնի ճեմասրահում, էկրանին կինոցուցադրություն, տիկնիկային թատրոնում գայլի և ուլիկների նոր արկածները ներկայացումը, իսկ երեկոյան 1-ից 1 երկիծական շքահանդեսը Արամ Խաչատրյան համերգասրահում։ Դա իսկ ապրիլի 1-ին հաջորդող օրերին պահպանում ենք դպրոցական տարիներից մնացած մասկ հաշելու, կոճակ պոկելու, շրջազգեստ բարձրացնելու պապենական ավանդույթը։ Ապրիլի 1-ին հայ առաքելական եկեղեցի նշելու է ծաղկազարդը, տոնը խորհրդանշում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Եկեղեցներում այսօր համաձայն ընդունված կարգի բացվել է խորանի վարակույրը, թե որն է ծաղկազարդի խորհուրդը և որոնք են տոնի հետ կապված քրիստոնյայի պարտականությունները ներկայացվող տեսանյութում։ Քրիստոսի մուտքը Երուսաղեմ ընդունվեց անասելի խանդավառությամբ։ Օֆսաննա բարձյալին, օրհնյալ լինի նաև, գալիս է Տիրոջ անունով։ Աղաղակում էր ժողովուրդն ու Աստծո ոտքերի առաջ փռում ձիթենու և արմավենու ճյուղեր։ Մեկ շաբաթ անց, սակայն, նույն այդ ժողովուրդը Քրիստոսին հանեց խաչի։ Անցել է ավելի քան 2000 ամյակ, բայց քրիստոնյա ժողովուրդը շարունակում է նույն խանդավառությամբ տոնել Տիրոջ փառավոր մուտքը Երուսաղեմ։ Զատիկին նախորդող եկեղեցական տոների շարքում նշվում է նաև ծաղկազարդը։ Մեր օրերում տոնը ձեռք է բերել հավելյալ խորուրդ, այն նաև մանուկների օրհնության օրն է։ Ծաղկազարդին քրիստոնյայի պարտականություններն են։ Մասնակցել պատարագի առավելությանը, ստանալ հաղորդություն, օրենը ոստերներ կարող եք ձեռքում ունենալ, որից հետո տեղափոխել իր բնակարան, որպես Քրիստոսի հաղթության ընդունող մի անձ։ Սա ընդամենը ծաղկազարդի արտաքին դրսևորումն է, իսկ որն է տոնի բովանդակային կողմը։ Ճյուղերի նորանու նայելուց պիտի ևս մեկ անգամ որոշի, թե ինչու համար է ճյուղերի իր համար օրտված, ինչ պարտավորություն ունի ճյուղերի միջոցով հանդեպ իր անձը։ Քրիստոսը Երուսաղեմ մտավ որպես հաղթող, նա հաղթանակ էր տարել ինքն իր հանդեպ։ Նման հաղթանակ կարող է արձանագրել մեզանից յուրաքանչյուրը։ Ծաղկազարդն այդ տեսանկյունից ինքներս մեզ վերանայելու և մեր անձի հանդեպ հաղթանակ տոնելու բացառիկ առիթ է, պարզաբանում է Տեր Հակոբը։ Ծաղկազարդի առավոտյան միջոցով մենք պիտի վերանայենք մեր կյանքը։ Ծաղկազարդի ապրիլ 1-յան առավոտը խոստանում է սովորականի պես չլինել, եկեղեցում կորնվեն տոնի խորուրդը կրող ձիթենու և ուռենու ոստրերը, Քրիստոսի հաղթանակի խորուրդը տեղափոխելով յուրաքանչյուր քրիստոնյայի տուն։ Լուսնե Մուրադյան, Աշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Այսքանը հաճելի հանգստյան օր է մաղթում։ Ցտեսություն։ Ռոսգոստրախ Արմենիա, շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։ Միմյանց օգնելը անհրաժեշտ է։
հաճախ ենք սատարում ուրիշներին։ Երբեմն նույնիսկ չգիտակցելով։ Որովհետև մեզ համար դա բնական է։ Դա մեր աշխատանքն է։ Ռոսգոստրախ Արմենիա, Շուկայի բացարձակ առաջատար, ապացուցված է։